Երեքշաբթի 6 նոյեմբեր 2018-ին Նորին Սուրբոցություն դեր Արամ առաջին վեհապար հայրաբեդին այցելեց Լիբանանի մոտ Իրանի Իսլամական Հանրապետության նորանշանակ դեսպան Մուհամմեդ Ջալալ Ֆրուզնին։ Շուրջ 2 ժամ տևած հանդիպման ընթացքում լայնորեն քննարկվեցան Իրանի եւ Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության ու Հայաստանի Հանրապետության միջև գործակցության, ինչպես նաեւ Միջին Արևելքին ու Լիբանանին առնչված հարցեր։ Հիշյալ հարցերու կուզով թե վեհապար հայրաբեդը եւ թե դեսպանը իրենց տեսակետները բարձեցին։ Նորին Սրբությունը շեշտեց Իրանի ու Հայաստանի միջև գործակցությունը ամրացնելու կարևորությունը, զայն նկատելով գենսական թե Հայաստանի եւ թե Իրանի համար։ Դեսպանը ամբողջությամբ բաժնելով հայրաբեդին դեսակետները ըսավ, որ նույն դրական մոտեցումով Իրանը պիտի շարունակե իր գործակցությունը եւ բարեկամական հարաբերությունը Հայաստանի հետ։ Ան միաժամանակ ավելցուց, որ թե Հայաստանի եւ թե Մեծիդան Անգլիկիո Կաթողիկոսության հետ իր երկրին հարաբերությունը ռազմավարական կարեւորություն ունի։ Անդրադարձ եղավ նաև ընդհանրապես Միջին Արևելքին ու հատկապես Սուրյո ու Լիբանանի գործության։ Այս ծիրան ներս Արամ առաջին Կաթողիկոս ողջունեց թեպի վերագանքնում ու վերագազմագերբում ընթացող Սուրյան, ինչպես նաև շեշտեց Սուրյո հայ համայնքին ներկայացուցած հատուկ կարևորությունը Սփյուռքի հայության։ Լիբանանի կծով անընդգծեց երկու հայ նախարար ունենալու հրամայական անհրաժեշտությունը, որպես իրավունք հայ համայնքին։ Հիշյալ հարցերուն կծով Իրանի դեսպանը ողջունեց Սուրյո հայության զորակցությունը Սուրյական իշխանության եւ Լիբանանի նոր կառավարության մեջ երկու նախարար ունենալու հայ համայնքին իրավունքը։ Վեհապար հայրաբեդը եւ դեսպանը նաեւ անդրադարձան Իրանի հայության։ Դեսպանը բարձր հարկանքով արդահայտվեցավ Իրանի հայության մասին ու մանավանդ անոր գործոն մասնակցության երկրին հզորացման ու ծաղկման աշխատանքներուն։ Հայրաբեդը իր գարքին իր խոր քննադատանքը հայտնեց Իրանի հայության նկատմամբ երկրի հոգևոր առաջնորդին ու բեդության ցուցաբերած սիրալիր մոտեցման եւ երկրեն ներս հայության վայելած լայն ազատություններուն նկատմամբ։